Հարգելի դատարան, քանի որ ներկայացված փաստարկները մեղադրողների նկատմամբ շատ հաճախ կրկնվում են, այսինքն կային փաստարկներ, որոնք վերաբերում էին բոլոր մեղադրողներին կամ մեղադրողներից երկուսին, ես փորձեմ անդրադառնամ ներկայացված միջնորդություններին ըստ ներկայացնող անձանց։ Նախ պարոն Ալումյանի միջնորդության ամբողջ ընթացքից ակնհայտ էր, որ ներկայացնելուց ակնհայտ էր, որ դրանում շարադրված են իրադարձություններ, դեպքեր, դրանց տրված էին գնահատականներ, որոնց, քանի որ պարոն Ալումյանը բացարձակ հայտնեց միայն Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, և այդ հանգամանքները ինչ որ կերպ փորձարվեց կապել պարոն Դավթյանի հետ հետևյալ իրադարձության հիման վրա։ Ամսաթիվը ես չեմ հիշում, միջնորդության մեջ հավանաբար պարոն Ալումյանը ներկայացրել է։ Կառավարության շենքում կազմակերպվել է քննարկում, որին հրավիրվել է ըստ միջնորդության նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը, և այդտեղ տեղի է ունեցել քննարկում, որում խոսվել է նաև 2020 թվականի նոյեմբերին իրադարձություններից հետո Հայաստանի Հանրապետության հրապարակում, կառավարության շենքում, ազգային ժողովում առերևույթ կատարված հանցագործություններին, որոնց վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քրեական գործ է քննվում։ Ես պարոն Ալումյանի հայտարարությունը նորից չեմ կրկնի, որովհետև ինքը շատ մանրամասն բառացի ներկայացրեց նաև այդտեղ հնչեցված առանձին մտքեր։ Ես ճիշտ ասած չգիտեմ այդ մտքերը հենց այդպես են հնչել այնտեղ թե ոչ, բայց հարցը քննարկելու ենք հենց այն համատեքստում, որով պարոն Ալումյանը ներկայացրեց։ Պարոն Ալումյանի միջնորդությունից ակնհայտ է, որ քննարկումը տեղի է ունեցել քրեական դատավարության իրականացման, քրեական վարույթի իրականացման հիմնախնդիրներով, և հենց միջնորդությունից էր ակնհայտ, որ այնտեղ հնչեցվել է դեպքի օրինակ, և այդ դեպքը հանդիսացել է հենց իմ կողմից նշված քրեական գործը։ Ընդհանրապես, նախ անդրադառնանք նրան, թե կարող է արդյոք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը դատախազության ինքնուրույնության կամ անկախության վերաբերյալ իրավակարգավորումների պայմաններում հանդիպել գործադիր իշխանության մարմինների, ղեկավարների, ներկայացուցիչների կամ ազգային ժողովի կամ օրենսդիր իշխանության ղեկավարների հետ։ Ես կարծում եմ, որ բոլորս հեռու ենք այն մտքից, որ դատախազության կամ որևէ մարմնի անկախությունը ենթադրում է պետություն պետության մեջ։ Հայաստանի Հանրապետության դատախազությունը լիազորություններն իրականացնում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը համապատասխան, և լուծում է խնդիրներ այդ գործառույթների վերջում դրված, որոնք պետք է համապատասխանեն ամբողջ պետական քաղաքականությանը, որի բաղկացուցիչ մասը հանդիսանում է նաև քրեական քաղաքականությունը։ Եվ քրեական քաղաքականության ոլորտում կամ դատախազության ցանկացած լիազորություններին առնչվող հարցերի բարեփոխումների, վերափոխումների, քննարկումներին համատեղ մասնակցությունները շատ օրինաչափ են։ Այս ամեն ինչը համապատասխանում է դատախազության և անկախությանը, և ցանկացած մարմնի անկախության պարագայում այն հակակշիռների համակարգին, որը որ գոյություն ունի։ Դատախազության համակարգը անկախ է, բայց հենց մեջբերված անկախության վերաբերյալ իրավակարգավորումների պարագայում էլ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը յուրաքանչյուր տարի հաղորդում է ներկայացնում հանցավորության վիճակի վերաբերյալ, այսինքն անկախության գաղափարը չի հակասում իշխանության այլ մարմինների հետ շփումների։ Հանդիպումը, որը վկայակոչված է պարոն Ալումյանի միջնորդության մեջ, հենց միջնորդության մեջ նշված էր, որ վերաբերել է հենց ընդհանուր բնույթի հարցերին, որում ներկայացվել են նաև այդ քրեական գործի վկայակոչում պաշտոնական հրապարակումների համատեքստում։ Իսկ ընդհանուր բնույթի հարցերի քննարկումը կոնկրետ գործերի օրինակներով ամենևին վտանգավոր երևույթ չէ, հատկապես իրավակարգավորումների բարեփոխումների կամ պրակտիկայի բարեփոխումների քննարկումներին վստահաբար մասնակցած, գոնե ես իմ աչքով եմ տեսել մասնակցությունները, պարոն Վարդևանյանը, պարոն Ալումյանը կհաստատեն, որ այդպիսի քննարկումների նույնիսկ դրանք ինչքան տեսական կամ գործնական լինեն, կոնկրետ քրական գործերի օրինակներ նույնիսկ կարող են բերվել,
Բայց գործի հանգամանքների քննարկումներ հանդիպման ժամանակ ընդհանրապես տեղի չեն ունեցել։ Այդ գործով, այդ գործի հանգամանքները վարչապետի մոտ կազմակերպված քննարկման ժամանակ տեղի չեն ունեցել։ Ավելին ասեմ, շատ պատասխանատու կերպով։ Այդ քրեական գործը քննվում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում, եւ այդ գործով դատավարական վերահսկողություն իրականացնում եմ նաեւ ես։ Նորից պատասխանատու կերպով հայտարարում եմ, որ քանի որ վկայակոչել են կալանավորման հարցեր եւ այլն, գործով կալանավորված անձինք են եղել, ում վերաբերյալ վերաքննիչ դատարանը որոշումներ է կայացրել կալանքից ազատ արձակելու վերաբերյալ, խափանման միջոցը վերացվել է կամ փոփոխվել է, դրանով վճռաբեկ բողոք բերելու կամ չբերելու հարցը որոշել եմ ես առանց որևէ քննարկման։ Այն տրամաբանությունը, որ այդ հանդիպման վերաբերյալ վկայակոչումներով դրվում էր բացարկի, պարոն Դավթյանի բացարկի հիմքում, պետք է ենթադրեր, որ այդ գործով դատավարական ղեկավարումը ինչ որ մի խողովակով ենց դեպի գործադիր իշխանություն գնում է, բայց կրկնում եմ շատ պատասխանատու կերպով, դատավարական լուծումները տրվում են բացառապես դատավարական ղեկավարման եւ գործով դատավարական վերահսկողության շրջանակներում։ Ընդ որում, այդպիսի վերահսկողություն իրականացնում է իմ գործունեության նկատմամբ նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը, ով վերադաս է բոլոր դատախազների նկատմամբ, բայց այո, այդ բնույթի, նաև վկայակոչված բնույթի բազմաթիվ հարցեր նույնիսկ գլխավոր դատախազի մոտ չեն էլ քննարկվել։ Դրանք ազատորեն դատավարական դիրքորոշումների շրջանակներում քննարկվել եւ լուծումներ են ստացվել։ Ինչի համար եմ այս կապակցությամբ կարճ խոսում, որովհետև պարոն Ալումյանի երկար միջնորդության մեջ, բացարկի, հայտնված բացարկի մեջ, մեծ ծավալ էին հատկապես զբաղեցնում այն իրադարձությունները, որոնք այս իմ նշած հանգամանքի միջոցով փորձ արվեց կապել գլխավոր դատախազի հետ, եւ հետեւություն անել, որ գլխավոր դատախազը կախյալ վարքագիծ ունի։ Գլխավոր դատախազը կախյալ վարքագիծ չունի։ Գլխավոր դատախազին որևէ մեկը հանձնարարություններ չի տալիս եւ չի կարող տալ, եւ դրա վկայությունը կլինի նաեւ այն, ինչ որ հաջորդիվ ես Վարդևանյանի, Խուդոյանի փաստարկների կապակցությամբ կնշեմ։ Գլխավոր դատախազի մասնակցությունը ընդհանուր բնույթի քննարկումներին չի կարող կախյալ վարքագծի մասին խոսել։ Եվ այդպիսի վարքագծի դրսևորումներ առհասարակ չեն եղել, այդպիսի դիրքորոշումները չափազանց անհիմն են։ Հիմա պարոն Վարդևանյանի ներկայացրածի մասին, սրա մասին մի քիչ ջերևի ավելի շատ կխոսեմ, որովհետև եթե նույնի լսել հենց իմ կողմից շատ հարգված պարոն Վարդևանյանի կողմից, չէի ուզի լսել նաև, որովհետև դրանց պատասխանելը ինձ համար մի քիչ տհաճություն է լինելու, բայց ստիպված եմ այդպես անել։ Ուրեմն առաջին փաստարկը նա էր, որ ես նշանակվել եմ 2018 թվականի հուլիսի 11-ին Երևան քաղաքի դատախազ, եւ դա կապ ուներ 2018 թվականի քաղաքական փոփոխությունների հետ։ Ես հույս ունեմ եւ ավելին ասեմ, վստահ եմ, որ իմ ծառայողական շարժում ընդհանրապես երբևէ քաղաքականությունը տեղ չի ունեցել։ Եվ իրականում վստահ եմ, ես դատախազության համակարգում աշխատանքի եմ ընդունվել 2013 թվականին, այսա չէի ուզի ասել, 2014 թվականի մայիսից արդեն զբաղեցրել եմ վարչության պետի տեղակալի, Երևան քաղաքի դատախազի տեղակալի, 2016 թվականից հատուկ եմ շեշտում գլխավոր դատախազության վարչության պետ եմ։ 18 թվականին, երբ որ նշանակվել եմ Երևան քաղաքի դատախազ, իմ կարգավիճակը ծառայողական ընդհանրապես չի փոխվել։ Գլխավոր դատախազության վարչության պետը եւ Երևան քաղաքի դատախազը հավասարազոր պաշտոններ են։ Չգիտեմ ինչ են դրա մեջ առաջխաղացում տեսնում, այն էլ ինչ որ քաղաքական էլեմենտներով, քաղաքական դերով այդ ամեն ինչի մեջ։ Ես 2017 թվականին, հարգելի դատարան, քաղաքական նախորդ իշխանությունը ներկայացնող Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից արժանացել եմ պետական պարգևի, եւ դա կրում եմ ինչ-որս շատ պատվով։
պատվով եմ կրում, որովհետև համարում եմ, որ դա իմ մասնագիտական ներողություն անհամեստության համար, մասնագիտական չարչարանքի եւ իմ ղեկավարների կողմից դրան տված համարում եմ ավանսով գնահատանքի արդյունք։ Եվ փորձում եմ դրան շատ ավելի համապատասխանել ամեն օր, բայց կրում եմ դա պատվով, ով էլ որ դա տված կլինի։ Ինչու եմ ես մասնակցում այս քրեական գործին եւ ինչու եմ մասնակցել նաեւ Աշոտ Մինասյանի վերաբերյալ գործին։ Աշոտ Մինասյանի վերաբերյալ գործը վերաբերում է վարչապետի սպանությունը ի թիվս այլնի նախապատրաստելուն եւ պարոն Վարդևանյանի խոսքի այդ հիմքում եղած միտքը, որ ինչու այլ քրեական գործերով չի մասնակցում, այո, ես շատ գործերով չեմ մասնակցում, որովհետև լիազորությունների շրջանակը, ծանրաբեռնվածությունը շատ է, բայց կան քրեական գործեր, որոնցով հսկողությունը հանձնարարվում է ինձ, կամ կարող է հանձնարարվել ինձ։ Ես մասնակցում եմ պաշտոնաթող նախագահի վերաբերյալ գործով մեղադրանքի պաշտպանությանը եւ հանդիսանում եմ նաեւ գործող վարչապետի սպանությունը նախապատրաստելու վերաբերյալ քրեական գործով դատախազական խմբի ղեկավարը։ Դրանում տարօրինակ ոչինչ չեմ տեսնում։ Իսկ որ իմ լիազորությունների իրականացման արդյունքում դրա թիրախում հայտնվում են բացառապես անձանց որոշակի խումբ, դեպի պարոն Վարդևանյանը դրա մեջ վիրավորական երանգ էլ դրեց, բայց ես համարում եմ, որ դա լրիվ պատահականություն էր, ինչ որ հանձնելու, չհանձնելու ու իմ անունը դրա մեջ շրջանառվեց։